Ախպեր, էս ի՞նչ ենք լսում։ Զուգարանից բան ես վեկալ է։ Հա։ Զուգարանից վեկալ եմ իմ մոր նկարը։ Ոչ մի իրան հարգող տղա չէր թողի այդ նկարը զուգարանում գցած։ Ու եթե ստե մեկը կա, որ կարա ինձ դրա վրով բան ասի, հաստատ պատասխան չի կարա տա։ Հա։ Տենց մարդ կա։ Ախպեր, մենք չենք իմացել, որ էդ իմ մորդ նկարն է եղել։ Իսկ դու էս քո մոմենտով ուզում էիր աչոք հավաքեիր, հա, արա։ Մի վիրավորի ինձ։ Ես ասում եմ, որ ամաչ ես։ Բայց ես քո հետ չեմ վերջացրել։ Վերևում ես քեզ կասեմ որևէ հետո։ Հա։ Չհասկացա, ասի գլեն զուգարանի թեման է, հա։ Հա։ Սաղը դե եկեք զուգարանի կողմ։ Էս թայֆով։ Դավայ։ Ինչի համար։ Արի քսե։ Հիմա ես զուգարանի մեջը, զուգարանից դուրս, քանի մետր հեռավորությունից եմ մոմենտ ինչ որ բան վերցնել։ Մինչև էս բորդուրը։ Դու ո՞վ է որոշի։ Էս բորդուրից էս մաքուր է, հա։ Ո՞վ է որոշի այդ սահմանը, ես չեմ ասում։ Հիմա եթե դու ինչ որ մեկի տունը զուգարանից օգտվիս ու ջեբիցդ բան ակնի, չպիտի վերցնես։ Կվերցնես, չէ՞։ Հա, Հրաչ։ Չես վերցնե՞։ Պիտի վերցնես, չէ՞։ Դու ի՞նչ պիտի անես։ Լավ է կվերցնես։ Մի քսես, հա, դե ստեղ մարդ չի տեսնի, կվերցնես։ Այսինքն դու համաձայն ես վերցնելու։ Մենակ դե մարդ չի տեսնի, պես չէ՞։ Եթե այդպես չէ սա։ Դու ցեն անեք, տղեկ։ Հիմա ինչ որ մի հատ օբյեկտի զուգարանի մեջ, ջեբից որ բան ակնի չպիտի վերցնեք, ժամ է, հեռախոս է, չգիտեմ, ավտոյի բալնիկ է, բումաժնիկ է, շատ գիտեմ ինչ զիբիլ է, չպիտի վերցնեք։ Զուգարանը զուգարան չէ՞։ Էն էլ է զուգարան։ Էդ ուրիշ տեղի զուգարանները այդպես մաքուր զուգարաններ են, հա։ Ցո ամոթ է։ Էս որ տարն է։ Մարդիկ լուրջ բաներ կքննարկեն, լուրջ բաներից կխոսան, ձեզի համար էլ ստեղից ինչ որ բան վերցնելը մոմենտ է, հա։ Հիմա ստից բան վերցնելը մոմենտ է։ Դե հա։ Դե հա։ Հիմա ստից որ վերցնեմ մոմենտ է, հա։ Ասեք բանը։ Խոսացեք։ Լեզուն էդ կուլ տվիք։ Եթե որոշեք ոնց բան պտիսեք, գիտեք ուրից գտնի։ Արեք մելը։